2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական զինված ուժերը փորձեցին լայնամասշտաբ ագրեսիա սկսել Արցախի տարածքում։ Հրետանի կիրառվեց, զրահատեխնիկա, ավիացիա։ Մարտական գործողությունները տևեցին մինչև ապրիլի 6-ը, 4 օրով շփման գիծը վերածվեց ռազմաճակատի։ Գրոհների կիզակետում հայտնվեցին առաջնագիծը պահող հայ պատանիները, 18-ից 21 տարեկան տղաները։ Նրանք ընդունեցին հիմնական հարվածը, ապրիլյան պատերազմը, որի ընթացքում պաշտոնական տվյալներով հայկական կողմը 104 զոհ ունեցավ, փոխեց մեր պատկերացումները խաղաղության, հերոսության, մեր զինուժի, ինքներս մեր մասին։ Զոհվածների հարազատներից ոմանց համար կյանքը կանգնեց, մյուսների համար պայքարի և փորձությունների շրջան սկսվեց։ Մարտի 3-ին էր ծնունդը, մարտի 5-ին գնացինք, ուրախ, զվարթ, մեզ չտրամադրեց, ինքն իր հագու կապը իրան էր նայում, ես լավ, ինձ ոգևորված, պատմեց, շատ լավ է, բոլորի հետ լավ եմ, ուրախ, ծնողին էլ ինչ ա պետք, որ երեխեն լավ լինի, ուրախ լինի։ Սա մոր և որդու վերջին հանդիպումն էր։ Մեր երզնկյանի նկարի մոտ ծաղիկները միշտ թարմ են, վիշտը նույնպես։ Շատ էր սիրում ձուն ձմեր, Անդրեյը, շատ էր սիրում, խելքը գնում էր ձյան համար։ Ձյան վրա էլ զոհվեց ժամապահ Մհեր Երզնկյանը։ Այդ օրը ապրիլի 6-ին ճամբարակում, որտեղ գտնվում էր նրա զորամասը, առատ ձյուն էր եկել։ Նա անհայտ անձանց հարձակման զոհ դարձավ։ Նրա ծնողները վստահ են, հարձակվողները ադրբեջանցի դիվերսանտներն են եղել։ Տղան միայնակ պայքարել է նրանց հետ և զոհվել է նրանց կրակոցներից։ Սա ապրիլյան պատերազմի ամենամութ անցքերից է։ Մհեր Երզնկյանի մահվան հանգամանքները Պաշտպանության նախարարությունը և դատախազությունը երկար ժամանակ թաքցնում էին։ Այսօր էլ հստակ տեղեկություններ հարձակվողների մասին չկան, բայց այն ժամանակ խուլ լուրեր էին տարածվում, որ ադրբեջանցի դիվերսանտները ներթափանցել են Հայաստան։ Ես միս էի ճարտում ծաղուժը, մսա վաճառեմ էլ, ու ինքն իմ մոտ ինքներն են դե ծառայողները մեր կողքին, որ եկան։ Գիտեմ, եկել են միս առնել, ասեմ, ախպեր Արտուր ջան, եկել եք միս տանեք, ախպեր, ինչ կա, որից ա պետք, ինչ ա պետք, եւ այն ասենց խոսում ենք էլի։ Արդեն մեմ չէ էլի, ոնց որ լաց են կամ շատ տխրո, ասեմ, ինչ ա եղել, ու ասեմ, Դավիթի սա բան եղել, տեղա, պա զորքը, Դավիթ սա տեղա, գիտեմ, բա չէ ախպեր, ասեմ, բա էլ ուրիշ չէ էլ էլի, որ Դավիթս նորմալ, մեկ էլ Դավիթս գալիս ա ներս խանութ, բա Մհերը, ասեմ, Մհերը ինչ, բա Մհերին խփել են, ինչ կանես։ Փոքր որդու Մհերի մահվան մասին հայրը պաշտոնական լուր չի ստացել, ոչ զին կոմիսարիատից, ոչ էլ զորամասից նրան չեն հայտնել, որ որդին չկա։ Ցանկն են երեխու զորամաս, բան, մեծիս Դավիթիս պայմանագրին ծառայող էր, խաղապա զորքերում, ցանկն են տղեն ասել, բայց դուք այդքան թասիբ չունեք, արա ցանկեք ծնողին այդ դեպքը ներկայաց, դուք ո՞նց եք այդ լուրը տենց ուղարկում, չերես, չերես։ Ճիշտ ասած ուրախացանք, որ ճամբարակ ընկավ Հայաստան էր, իհարկե այնտեղ էլ սահմանամերձա, այնտեղ էլ հենց Թուրքի գյուղ կա հենց Սարի ետևում, բայց դե ասեցին մեզ դիրքեր չեն տանում, մամ ջան, ես ուրախ եմ, որ դու ուրախ կլինես, թե չեմ համար տարբերություն չկա, ասես, որտեղ կծառայի։ Արքայի Երզնկյան, իմորական երսում ընդունել համար Պարոն կապիտան, Շարքան Երզնկյանը զինվորական երթուղին ընդունվել է Ղարաբաղում, ներկայացավ։ Գնացինք մոտը Պրիսյագին, լավ ձուն, սաղորի վրա էր այդ իրանց չաստը զորամասը, այնտեղ ոգևորված ասեց, հետո ասեց, լավ ասեցի, լավ սովորել էր։ Ես մեր Արամասի Երզնկյանը ծառայության ասելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթում եմ ազնվիրապես առայ հայրենիքի, Հայաստանի Հանրապետությանը և հանում նրա չքնայի կյանքը։ Ժամկետային զինծառայող Մհեր Երզնկյանը բանակում ծառայեց ընդամենը 2.5 ամիս։ Պաշտոնական վարկածը ինքնասպանությունն էր։ 1 տարվա պայքար պահանջվեց իրականությունը պարզելու համար։ Նկատել է, զանգել, ասել է, հրամանատար ասել է, մեկը կանգնած ինձ անայում։ Հա, հետո զանգ ասել է, շարժեմ նկատում, այդ ընթացքում, որ հեռախոսով ինքը խոսացել է հերթապահի հետ,
Մեկել այդ հերթապահը լսել է, կանգդի ու կապը անջատվել, երեխես ասել է, կանգդի տեսել է, որ արդեն մտնում է զորամաս, կանգդի ու կապը անջատվել է, կրակոսներ է լսվել, հետ էլ ընդամենը մի երկու-երեք րոպե է տևել։ Պաշտպանության նախարարությունից քնչական, այնտեղից դատախազություն և կրկին պաշտպանության նախարարություն։ Մեկ տարի մայիսը դռնից դուր է անցել։ Այն վաղթա պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի մոտ հանդիպում ունեցա, ես այդ դիմում գրեցի իրան, որ խնդրում եմ ինձ ընդունեք, որտև գործընթացը գնում է, բայց ոնց որ ձգձգում են գործը, չեն ուզում բացահայտեն իմ որտարարքը, ուզում են սենց կոծկածան են գործը, Սեյրան Օհանյանը ընդունեց շատ բարեհամբույր ամեն ինչով, ասեցա գիտեմ, գործին ծանոթ եմ, խոսելու ընթացքում նա քնչական կոմիտեից մեկը կար, անունը չեմ էլ հիշում, ով էր, ասենց հելավ, բամեր հիմա մյուս վարկածը, որ ինքը զենքի տանուշաբար վարվի, ասենց զարմաց, ասենց արգելի զվանց զենքի տանուշաբար վարվի, զենքը իրա ուսին կցած, բանը, մենա հատ կրակոցի վրա դրած, ասեմ հլը դու զենքը քից ուսըդ, բան, բուշլատը հակը, սմի տանակըդ վերեն, ու կեզ իրեկատ մենա հատով խպի էլի, կլխից էդ, որ մի հատը արդեն մահացույ է, էլ ենդե մի հատ ստեղից էր, մի հատ ականջի է տևից էր, մի հատ էլ սնս, բան, ասեմ էդ ոնց է լավ, էդ էրեխեն նենց իրա համար խաղար էլ, էդ զենքը, մի հատ կրակ է լավ, այ էսի լավ չկպա, մի հատ էլ, եկա մարդը բրնվ էդ խմբի էդ, կապատվել, տեղեկացրել է, որ շարժանակատում, իրա զովելուց հետո իրա ծառայակից ընկերներն են հետ նույն շարժանակատը, նույն ուղղությամբ էլի գրակոստային արձակը ահագին։ Սա ամրագրվել է քրեական գործով ձեռք բերված ապացույցներում։ Մհեր Երզնկյանի մարմնի վրա առկա վնասվածքները անհնար է պատճառել մեկ կրակահերթով։ Դեպքի վայրում առկա տուֆեպատի վրա հայտնաբերվել են հրազենային փորվածքներ։ Մինչև կրակոցները Երզնկյանը կատարել է զանգ, կապված իր կողմից երկրորդ պահակակետում անծանոթ անձնավորության նկատելու հետ։ Նույն զորամասի ժամկետային զինծառայողները վկայել են, որ դեպքից րոպեներ անց թիվ 3 և 4 պահակակետերի մոտ նկատել են մարդու շարժ։ Կրակ են բացել այդ ուղությամբ։ Այս հանգամանքները հիմք են տվել քննիչներին եզրակացնելու։ Երզնկյանը նկատելով անծանոթ անձնավորությանը փորձել է կանգնեցնել նրան, սակայն չի հաջողվել։ Եվ այդ անձնավորության կողմից արձակած կրակոցների հետևանքով գլխի շրջանում վիրավորվելով զոհվել է։ Ինչպես տեսնում ենք, այս նկարագրության մեջ խոսքը գնում է մեկ հարձակվողի մասին։ Երզնկյանի ծնողները այլ կարծիքի են։ Երեխաներն են տեսել զինվորները, իրանք էլ իրանց հետևից մի 10-15 զինվոր կրակել են, տեսել են մի 3-4 հոգի փախնողներին։ Ծնողները համոզված են, պաշտպանության նախարարությունը ցանկանում էր կոծկել Մհերի մահվան իրական հանգամանքները, հակառակ դեպքում պետք է ընդուներ, որ դիվերսանտները կարողացել են ճեղքել հայկական սահմանը և հասնել ճամբարակ։ Դեպքը եղել է Հայաստանում, ու իրանց հետ պատիվ չի բերում, որ դա բարձրաձայն է, որ ասեն, որ միջև Հայաստան, միջև զորամաս շտամին մտել է, դիվերսիոն գործողություն է կատարել։ Որդումահից հետո ընտանիքին օգնել են։ Պաշտպանության նախարարությունը նոր բնակարան գնելու համար $25,000 է հատկացրել։ Անվճար բժշկական հետազոտությունների իրավունք են տվել Երզնկյաններին, բայց նրանք բավարարված չեն։ Պաշտպանության նախարարությունը երկար ժամանակ ձգձգում էր Մհեր Երզնկյանի պարգևատրման հարցը։ 2018 թվականի հունվարին վերջապես տղային պարգևատրեցին մարտական ծառայության մեդալով։ Ես գումեմ, որ ինվորդու արարքը ըստ արժանապատվությունը չի գնահատվի պետության կողմից, որտեղ մարտական ծառայությունը դա ինձ չի բավարարում, դա այն չի, ինչ որ ինվորդին արժանի է։ Պաշտպանության նախարարության պաշտոնական պատասխանը Factor AM-ին այս գործով հետևյալն է. Մհեր Երզնկյանը իր արարքին, որը արժանի է զինվորին, համապատասխան գնահատական ստացել է։ Եղել է արդյոք դիվերսիա, պաշտպանության նախարարության խոսնակը չցանկացավ պատասխանել։ Ինձ բերել են մի լապատկա հող, գոնե այդքանից ելնելով, նրանք ինչ հիմունքներով են ասում, որ ամեն մարդուն տրվում է իրա, այսինքն ինչ պետք աներ իմ երեխեն դրանից առավել, եթե ինքը դարրել է հողը փոշի, դրանից ավել ինչ պետք է դարնար, որ իրանց աչքին լավ երևար, ինչ պետք աներ, այսինքն ես մարդը, որ ես պետության մեջ կարա ապրի սրանից հետո, ինչ ունեինք տալու, մեր ամենաթանկը տվել ենք
Էլի ասում ենք դե ոչինչ, մեր ազգի համար ա եղել, իր քուրերի համար ա գնացել, իր ծնողի համար ա գնացել։ Դրանով մխիթարում ենք, ասում ենք, լավ, մեր երեխան մտածվածով գնացել ա։ Այդքանը իրանց հերիք չէ՞։ Այդ ինչ արժանիքների չափ ա։ Սամվել Զաքարյանը ընտանիքով Մոսկվայում էր, երբ իմացավ, որ Արցախյան սահմանին լարված իրավիճակ է։ Որդին արդեն 3 ամսից ավելի ծառայում էր Ջեբրայելում։ Հայրն անհանգստացած հավաքեց ընտանիքն ու ապրիլի 4-ին ճամփա ընկավ։ Ճանապարհին էլ իմացավ, որ Վահեի տանկը խփվել է։ Վահե Զաքարյանը սովորում էր Հրազդանի 10-րդ ավագ դպրոցում։ Կարատեի սև գոտի ուներ, բազմաթիվ մեդալներ եւ հաղթանակներ։ Հոր կյանքի գործն է դարձել հասնել նրան, որ դպրոցն անվանակոչվի Վահե Զաքարյանի անունով։ Դիմել եմ պաշտպանության նախարարություն, դիմել եմ ներկայացրել եմ ոստիկանություն։ Ինձ ասել են, որ այդ հարցը կարող լինի նախագահի նախագահին մոտենանք, դուք այսօր գիտեք, որ մեր մամլականացումների համար չի։ Վահեի մահից հետո հայրը գնացել է Ղարաբաղ, բայց Վահեի տանկի ճանապարհը մինչև վերջ չի կարողացել անցնել։ Տղան իր մյուս տանկիստ ընկերների հետ խփվել էր նեյտրալ գոտում։ Տղաները 7 րոպե բաց տարածքում կռիվ են տվել թշնամու հետ։ Սամվել Զաքարյանը ունի հարցեր, որոնց պատասխանները չի ստացել մինչ օրս։ Իրանց տանկերը, որ դուրս են եկել, իրանց մեխանիկը հրաժարվել է, վախեցել է։ Հիմա բոլորի մեջ էլ կա այդ վախը, բան չունենք ասելու։ Իրանք կամավոր, իրեք հոգի, Նորար Գասպարյան, Ղափանից, Ղարաբաղից, Հայ Գրիգորյան ու իմ տղան, Վահեն։ Կամավոր գնացել են Վաշտի հրամանատարի հետևից, Վաշտի հրամանատարը հետ ա եկել, բայց իրանք չեն եկել։ Ու ոչ մեկ դրա մասին բան չի ասում։ Ես գնացել եմ պոլկ, բացարձակ ոչ մեկ պատիժ չի ստացել դրա համար, բացարձակ։ Ոչ մեկ տեղեկություն չունի, թե ինչ գործողություն է կատարվել։ Մեկը ասում է ընդհանրապես բան չնարել, մեկին պատասխանել են, որ ընդհանրապես պոլկից դուրս էլ չի եկել։ Տանկը, որ խոցվել է, ու այն կարգի, որ ընդդեղ ես տանկ չեմ տեսել։ Եղել է մի հատ երևի 100 մետր փոս ու տանկի բաշնյան մի 100 մետր հեռու ընկած։ Այսօր ինձ պատասխանեն ու արգում, որ հանրապետությանը հասցվել է 29 միլիոնի վնաս դատաքննչական բաժնից։ Գործը կասեցվել է անհայտ մարդկանց կողմից, տանկը խոցվել է, տանկը խոցվելու զոհվել են այս էկիպաժի տղաները ու պետությանը հասցվել է այսքան վնաս։ Ինձ հետաքրքիր չի, կարող է եկուց մյուսօր պետությունը ինձանից ուզի այդ վնասը, ասի մեր տանկը բերդուր։ Ինձ պետք է ինֆորմացիա իմ երեխեն ինչ ա արել։ Այսպիսով գլխավոր հարցը, ինչպես եւ զոհվածների մյուս ծնողների համար, պարգևն է։ Վահե Զաքարյանը հետմահու Հայաստանի եւ Արցախի նախագահների կողմից պարգեւատրվել է արիության եւ հայրենիքին մատուցած ծառայությունների համար մեդալներով։ Վահեի հայրը, ինչպես եւ Մհերի հայրը, ավելի բարձր պարգեւ է պահանջում իր որդու եւ նրա հետ նույն տանկում զոհված Նորիկ Գասպարյանի եւ Հայկ Գրիգորյանի համար, կամ գոնե հավասար մոտեցում բոլոր զոհվածներին։ Շնորհակալ է, որ որդու անունով անկյուն են բացել, միջոցառումների են կանչում զոհվածներին նվիրված, որ իրեն տարածք են տրամադրել Հրազդանում, որպեսզի իր հարազատ քաղաքում մի գործ կարողանա դնել, չարտագաղթի, բայց հոր սիրտը կոտրված է։ Այդ տարածքում երկու հատ տանկ է խոցվել, մեկը Ֆիզուլիից, մեկը Ջաբրայելից։ Ֆիզուլիի տանկը ընդհանուր էկիպաժը ստացել է մարտական խաչառաջ երկրորդ աշճան, մեր երեխին տվել է դարիություն։ Անահիտ Հարությունյանի որդին Գրիգոր Հարությունյանը 18 խոշտանգված զինծառայողների թվում էր, նրանց ադրբեջանական կողմը պատանդ էր վերցրել։ 31-ին խոսեցինք, ասեց, դու լավ գիտես, ամսի 1-ին չեմ կա, դիրքեմ բարձանում, 2-ին կխոսեմ, ու ես ամսի 2-ին հենց երեկոյան ու ժամը, այսինքն լուսաբաց 2-ից կեսի կողմերից ես Գրիգորի ձայնը լսել եմ, օգնության ձայնը տվել ինձ։ 18 զինծառայողների մարմինները, ավելի ճիշտ այն, ինչ մնացել էր մարմիններից, վերադարձրեցին ապրիլի 10-ին դիակների փոխանակման ժամանակ։ Առաջա գնացել, արյունակամ լինելով անգամ ընկերներին ափրկել, վերջում արդեն զենքերը, որ նորմալ չեն գործել, 3 հատ փամփուշտ ա մնացել, ինքը բահերով ա հարձակվել, քարերով ա հարձակվել, եւ ողջ
իրեն խոշտանգել են, տալ են, ոնց ասեմ ձեզի, չգիտեմ ոնց արտահայտեմ, ձերքը կտրել են, ական չկտրել են։ Գրիգորի մայրը աշխատում էր պաշտպանության նախարարության կադրերի բաժնում։ Նա չի հավատում, որ Գրիգորը չկա, այսօր էլ սպասում է որդուն։ Ինչ որ զանգ գալիս է, թեկուզ տեսնում եմ անծանոթա, ես գիտեմ Հարաբաղից է կամ որդիս է, բայց հիմա եմ սպասում եմ, ես չեմ հավատում, որ ինքը չկա։ Ես չեմ տեսել իրա դեին, նորմալ, փակված վիճակում եղե, դրա համար ես չեմ հավատում, ինչև, որտեղ ունեմ ընկերներ, որ իրենք էլ են տարիներ 94-92 թվականին ասեն զոհված են, անհետ կորած են, բայց հետո անցել է 18 տարի, 20 տարի իրանք եկել են, բայց իրանք շիրիմները կա։ Անահիտ Գրիգորյանը վշտի դեմ պայքարելու իր ձևն է գտել։ Երթվել է տղայի գերեզմանին, որ ավարտելու է նրա կիսատ թողած գործերը, կատարելու է երազանքները։ Տիկին Անահիտը երթվել է որդուն, որ չի մոռանալու, թե ինչ վատ են ապրել իրենք նախկինում։ Օգնելու է բոլոր աղքատներին, սոցիալական աջակցության կարիք ունեցողներին։ Անահիտին օգնել են բարեգործները, անհատ մարդիկ Սփյուռքից եւ Հայաստանից։ Ինքն էլ մյուսներին է օգնում, չի մոռանում, թե ինչ անապահով կյանքով է ապրել։ Կազմակերպություն է հիմնել, սրտացավ մայրեր, սա եւս Գրիգորի գաղափարն է եղել։ Միշտ ասում են մամա ջան, կգա այդ օրը, որ ես էլ իմ ընկերների նման լավ ապրեմ։ Ոչ տեսա, ես ուղղակի շատ եմ ցավում, ոչ տեսա, որտեղ շատ վատանում ապրեմ, ոչինչ չտեսա։ Անահիտ Հարությունյանը մյուսների նման արդարություն է պահանջում, հավասարություն հերոսների միջև։ Ես պետությունից ոչ մի բան չեմ ուզում, ես իմ գանձին արդեն տվել եմ, դա էր իմ հարստությունը, և ետ չեմ բերի, ուղղակի ես պետությանը կխնդրեմ միայն, որ բոլորին հավասար, բոլորին, հավասար ձևով նայեն։ Ապրիլյան քառորյա պատերազմում զոհվածների ծնողները պետությանը մի խնդրանք ունեն. պետական պարգևների տրամադրման գործընթացն ավելի թափանցիկ ու հասկանալի դարձնել։ Պաշտպանության նախարարությունը, Հայաստանի նախագահը խուսափում են թեմայի շուրջ բացատրություններ տալ, բայց ոչ պաշտոնական զրույցներում վստահեցնում են, որ տարբերակված մոտեցումն է ճիշտը։ Հոչենք նմանվելու Ադրբեջանին, որտեղ 300-ից ավելի ազգային հերոսներ կան։ Ապրիլյան պատերազմում զոհվածներից միայն մեկը, Ռոբերտ Աբաջյանը, Արցախի հերոսի կոչման արժանացավ, որը բարձրագույն կոչումն է և շնորվում է պետության պաշտպանության, տնտեսության հզորության ամրապնդման և ազգային նշանակալի արժեքների ստեղծման գործում մատուցած բացառիկ ծառայությունների համար։ Հերոսության հարցում մենք խստապահանջ ենք։